spille godt, godt i dag. Հեռուստադի տող բարեկամներ, ահա եւ 4-րդ եզրափակիչը մեզ համար սկսվեց Տարոն Սողոմոնյանի մենամարտով։ Հայ բռնցքամարտիկը բարձրանում է ռինգ։ Նրան ուղեկցում էին գլխավոր մարզիչ Դերենիկ Ոսկանյանը եւ անձնական մարզիչ նրա հայրը Սամվել Սողոմոնյանը։ Բավական դժվար, ես կասեի, լարված եւ հետաքրքիր մրցավեճը մեզ սպասվում։ Պայքարը այնքան թանկ արժե, որ հաղթողը դուրս է գալիս կիսաեզրափակիչ եւ նվազագույնը իր համար ապահովում է բրոնզե մեդալը։ Եվ այսպես աշխարհի առաջնության բռինգում 56 կիլոգրամ քաշային բռնցքամարտիկներն են Կարմիր անկյունում Կուբան ներկայացնող Ալեքսիս Գյուբերտը, Կապուտ անկյունում Տարոն Սողոմոնյանը, Հայաստան։ Մարզասերները արդեն ոգևորեցին Տարոնին։ Տարոնի տրամադրությունը բարձր է, անկախ նրանից թե կուբացիներ այստեղ Երևանյան ռինգում ինչ մենամարտեր են ցուցադրում, քիչ առաջ նրանցից մեկը արդեն պարտվեց չինացի բռնցքամարտիկին եւ դուրս մնաց պայքարից։ Այժմ սկսվեց Տարոն Սողոմոնյան Ալեքսիս Գյուբերտ մրցամարտը։ Այս մարտը ինձ հետ կմեկնաբանի միջազգային կարգի մրցավար Այբայի մրցավար Մելիք Գաբրելյանը, մարտ ով բավական փորձառու է, երկար ճանապարհ է անցել բռնցքամարտում, բազմաթիվ միջազգային մրցաշարերի առաջնությունների գլխավոր մրցավար է եղել եւ այժմ պարոն Գաբրելյանի հետ միասին փորձենք եւ դիտել եւ իհարկե նաեւ մեկնաբանել այս մենամարտը։ Պարոն Գաբրելյան, հասկանալի է, որ շատ թանկ արժե այս մարտի գինը, ուստի երևի երկու բռնցքամարտիկներն էլ մի փոքր ավելի զգուշ սկսեցին մարտը։ Շատ զգուշ սկսեցին, իհարկե։ Ես մարդի շատ բան եք ախված, ես ոնց կարող եմ ասել, բայց ոնց տեսնում եմ Տարոնի ձեռքում արդեն առավելությունը։ Ինքը պետք է անընդհատ հարցակվի, չտոնի, որպեսզի Կուբայի ներկայացուցիչը առաջի հարցի։ Մի խոսքով, այստեղ Տարոնին պետք է կամքի ուժ եւ հարվածների քանակ հասնել նպատակին։ Այո, Տարոնը, ինչպես նշեցինք, արդեն ռինգի կենտրոնը կարծես թե իր ձեռքն է պայել եւ ստիպում է այս ճիշտ է կուբացին ավելի մի փոքր բարձրացակ եւ ավելի երկար ձեռքեր ունի, փորձում է տարածության վրա մարտը անցկացնել, բայց ինձ թվում է Տարոնի արագությունը, արագ որոշումները կարող են միանգամից գոտկատեղից ներքև հարված են արձանագրում գլխավոր մրցավարը, ռինգի մրցավարը եւ հիմա տեսնենք 1 րոպե 30 վայրկյան արդեն անցել է առաջին ռաունդից։ Կուբացին ձեռքերով բռնում է եւ հասկանում է Առավելությունը Տարոնի կողմն է, արդեն ինքը 2-3 միավոր հավաքել եմ, նոր մի հատ թողեց, բայց ոնց տեսնում ենք, նույնպես այդ է շարունակին անպայման տանելու է։ Մրցավարը ոնց որ չի տեսնում, ռեֆերին, չի տեսնում, որ կուբացին բռնում է։ Շարունակիր Տարոն, շարունակիր։ Պետք է օգտագործի այս ռինգի անկյունը, նա չի օգտագործում, տեսնում եք, չի օգտագոր, նորից նկատողություն երկրորդը, կարծում եմ երրորդի դեպքում արդեն զգուշացում է սպասվում։ Պարոն Թադեբոսյան, երևի Տարոնը մտածում է, որ էներգիա պահի երրորդ ռաունդի համար։ Այո, պետք է հենց սկզբից, ինչի, որովհետև Կուբայի ներկայացուցիչը ոնց տեսնում եք, ոժը մասնագետ է, էլի, շատ ներողություն, մասնագետ ու բավական զգուշ է, դրա համար հարգավոր է մի քիչ պահել վերսնամասի համար։ Ես դենց եմ հասկանում, բայց դե քնում է, խփում է։ Ապրես Տարոն։ Երևի այդպեսի ցուցում տվել են նաև մարզիչները, ուստի այն արագությունը մենք դեռ չենք նկատում Տարոնի մոտ, միանգամից կայծի նման բռնկվում է նա եւ առայժմ առաջին ռաունդում պարզապես հասրեց հարվածներ մի քանի կատարել, բայց իրական Տարոն Սողոմոնյանին մենք դեռ չենք տեսել ռինգում։ Դա։ Ալե ինքը չի սկսել, ես հույսով եմ, որ անպայման կսկսի եւ երկրորդ ռաունդում կարտարացնի մեր հույսերը։ Շատ բարի, 3 վայրկյան ռաունդը ավարտում է բարեկամներ, վերջ։ Հիմա տեսնենք։ Ցավալի է, սա զարմանալի է, 6-3 այսպիսի հաշիվ չեմ կարծում։ Այս
Արգենտինացի մրցավարը 6-1 հաշիվ է տվել։ 7-3 լեհ մրցավարը։ Տարոնը ավելի առաջ է։ Ես որ հաշվել եմ, հաշիվ է եղել է 3-2 հոգուտ մեր բռնցքամարտիկի։ Ու ես առաջի դեպքը չի, որ սենց սխալ են հաշվում մրցավարները։ Ընդհանրապես աշխարհի առաջնության մրցավարության մասին ինչ կասեք, պարոն Գապրելյան։ Ես կարող եմ ասել, որ ես եկել եմ այստեղ որևիցե բան սովորելու աշխարհի մրցավարներից, լավագույն մրցավարներից, որոնք ունեն աստղեր, որը մեր մոտ չբավականացեց ու մենք չկարողացանք մասնակցել այստեղ այս մրցավարի աշխարհի առաջնությանը։ Բայց ես ոնց տեսնում եմ, ոնց որ արտահայտություն չլինի։ Առաջի օրվանից սկսած ճիշտ են հաշվում մրցավարները, իրար չի բռնում իրանց հաշված միավորները։ Մի խոսքով լրիվ սխալ են տալիս հաղթանակը։ Հիմա ինձ թվում է Տարոնը արդեն լուրջ գործողությունների պիտի դիմի առաջին ռաունդում։ Նա փոքրինչ ավելի հանգիստ էր գործում, փորձում էր հասկանալ մրցակցին, բայց արդեն նա պիտի ավելի արագ եւ ավելի շատ հարվածներ հասցնի։ Նորից գոտկատեղից ներքև էր, բայց մրցավարը այս անգամ չնկատեց։ Գուցե չնկատելու է տալիս, չեմ կարծում։ Հրաշալի աչարված նպատակին հասավ, կարելի է շարունակել նորից։ Տարոն նորից պետք է նույն ոգով, նույն տեմպով։ Այմա նկատողություն կտա, այո։ Երրորդ նկատողությունը եւ միավոր, այո։ Պաստորեն երկու զգուշացումից հետո երրորդը արդեն նկատողություն եւ 1 միավոր նրանից անում են։ 1-2 միավոր։ 2 միավոր։ Տարոն ակտիվանալ է պետք, Տարոն, կեցես շարնակի, շարնակել է պետք։ Շարնակել է պետք, խփել է պետք։ Բռնել է, կուբացին բռնում է։ Տեսեք մրցավարը չի տեսնում։ Կուբացին բռնում է, վախենում է։ Աբրես Տարոն, նորից միավոր։ Ապրես, տղա սարագացրու, միայն արագացնել է պետք։ Կուբացին բռնում է։ Ռինգի մրցավարը երբեմն նաև չտեսնելու է տալիս այն պահերը, որ պետք է իրոք դադարեցնել եւ երկրորդ զգուշացումը տալ։ Նորից։ Շարունակիր, Տարոն, շարունակիր։ 1 րոպե 8 վայրկյան ռաունդի ավարտին, շատ արագ անցավ, մենք այնքան լարված ենք հետևում այս մարտին, կարծես թե ժամանակն էլ ենք մոռանում, չենք հասցնում դիտել։ Տարոն, մի թող, մի թուլացիր, Տարոն պետք չէ թուլանալ։ Ինքը տանում է, մինչև հիմա ինքը տանում է։ Հիմա տեսնենք երկրորդ ռաունդում մենք պիտի ունենանք առավելություն, քանի որ 2 միավոր էլ մրցակցից արդեն հանել են։ Սպասում է, շատ է սպասում, спасибо, ոնց է տանում, այ բռնել է, էլի մրցավարը չի տեսնում։ 35 վայրկյան, աշխատել է պետք, արագ է պետ, ապրես, նորից միավոր գրանցվեց։ Երկրորդ ռաունդում Սկուբացին բաց է խփում։ 20 վայրկյան, որքան լարվածություն կա այս մարտի մեջ։ Ապրես օպերկոտ հարվածը լավն է։ Բոլոր հարվածները կբնում են նպատակին։ Ես նկատել եմ, որ այս բռնցքամարտիկը բավական մարտական տրամադրություն ունի, յուրաքանչյուր մենամարտից առաջ զգացում է, ասեմ, որ մինչ այս պահը Տարոնը 17, միթե կարել է, ես զարմանում եմ, նորից առավելությունը տալ։ Երկրորդ մրցավարը տվել է 2-4 հոգու Տարոնի, 4-րդ մրցավարը 8-3 Լեհաստան։ Զարմանալի, այսպիսի մրցավարություն, 2 միավոր էլ արդեն հանել են Կուբացուց, դուք պատկերացնում եք ինչ
սխալ մրցաբարություն։ Մնում է միայն պարզապես նոկաուտի ենթարկել, նոկաուտի ենթարկել մրցակցին եւ մարտը ավարտել։ Չի կարելի այսպեսի մրցաբարությունը ազդում է աշխարհի առաջնության որակի վրա։ Ինչ վերջին 3 րոպեն, վերջին 3 րոպեն Տարոնի համար։ Տարոն աշխատել է պետք, Տարոն խփել է պետք։ Նա տեսել ենք ինչպես հաղթեց Մամեդովին, ինչպես հաղթեց Բելարուս Սապոնին, Ուզբեկ Դավիդովին եւ ահա տեսնենք Կուբացու այդ մարտը։ Հիմա Կուբացին արդեն տարածություն է պահում, նա փորձում է փախնել, այո։ Եվ ժամանակ, այո, ժամանակ շահել, այո։ Ես զարմանում եմ, միթե 10 հարված հասցրեց նա կատարել Կուբացին այս ընթացքում, առավելի վեց 2 միավորել նրանից հանել են։ Ցավում եմ, որ այսպիսի ընթացք էր երկրորդ ռաունդից հետո։ Պաստորեն, բռնել է, այդպես չի նկատում մրցավարը, չի հիմա կն Չի ուզում նկատել, պարզապես չի ուզում նկատել։ Չի ուզում նկատել մրցավարը, չի ուզում նեղացնել Կուբայի ներկայացուցիչին։ Ես գիտեմ ոնց կարելի է մեկնաբանել նման անարտարություն, չեմ տեսել ոչ մի տեղ։ Ես կարող եմ ասել, վերջերս ես Ուկրաինայի չեմպիոնատ եմ տեսել, ես ոչ մի մարդ ես չի կնացել, ոնց որ սրանք են տադում, ճիշտ են տադում բացարձակապես ոչ մեկը։ Վերջապես։ Համաբարել լծված Հայաստանի նկատմամբ, թե ինչի ով կարող է հասկանալ։ Ապրես Տարոն, շարնակել է պետք, շարնակել։ Ինձ թվում է հաշի պիտի բացի։ Ոչ, չի ուզում հաշի բացել։ Մեկ րոպե 35 վայրկյան Տարոն ակտիվանալ է պետք։ Մարզասերներն էլ ոգևորում են, նրան գրոհի են տանում։ Ապրես, միավոր էր, գրանցվեց։ Նորից, եւս մեկը, ապրես, շարունակել է պետ։ Բաց է խփում։ Այդ իսկ է բոլոր ոչ ճիշտ արվածները հաշվում են։ Ող այն մրցաբանները ոչ ճիշտ արվածները հաշվում են։ Նորից միավոր էր։ Ահա, էլի բռնել է։ Իսկան կարելի է։ Ապրես։ Կարելի է փոկել հաղթանակը, ես կարծում եմ ուրիշ էլ ինչ պիտի աներ այսօր մարտում, ինչպիսի մենամարտ պիտի ցուցադրեր Տարոն Սողոմոնյանը, որ մրցավարները առավելություն տային նրան։ 38 վայրկյան ռաունդի ավարտին, մենամարտի ավարտին, բարեկամներ, շատ կարևոր է, տեսնենք։ Նորից Տարոն, ինձ թվում է այս մարտը, եթե հաղթանակը շնորհեցին Կուբացուն, մեր ֆեդերացիան պիտի բողոքարկում տանի։ Անպայման, անկասկած, էլ տեսեք, Կուբացին ըմբշամարդիկ է, բրնցկամարդիկ չի, բռնել է, չի տոնում աշխատելու, տեսնում եք, սեղմել է ներքև, ինչ, 37, Արոն 5 վարկյան հարված է պետք, ապրես Տարոն, տապ, վերջ մարտը ավարտվեց, բարեկամներ, չգիտեմ Կուբացիները շնորհավորում են մարզիչները իրենց սանին, բայց 17 երկրորդ ռաունդի հաշվից հետո կարողացավ արդյոք միավորների քանակ ավելացնել, դժվարանում եմ ասել ինչ որոշում կկայացնեն հիմա մրցավարները։ Այո, 17-12, միթե կարելի է, բարեկամներ, միթե կարելի է այսպիսի հաշիվ տալ։ Ցավալի էր, որ Տարոն Սողոմոնյանը այս մարտում նա պայքարեց մինչև վերջ, կռիվ տվեց իրեն
արժանի ձևով, բայց չփարդվեց։ Տարան Սողոմոնյանը չփարդվեց։ Այլ հաղթեցին մրցավարները։